Մինչև դու չփոխվես, չես կարող դիմացինին փոխել։ Ողջույն, սիրելի բարեկամներ։ Շատ մարդիկ հարցնում են, թե ինչպես անեմ, որ, ասենք, ամուսնուս փոխեմ դեպի լավը, կամ կնոջս, կամ կեսուրիս, կամ կեսրարիս, կամ բարեկամիս, կամ ընկերոջս փոխեմ դեպի լավը։ Պատասխանը շատ հստակ է. Մինչև դու չփոխվես, դիմացինին չես կարող փոխել։ Դիմացինին փոխելու համար շատ ջանք է պահանջվում, շատ զրկանք է պահանջվում, շատ աղոտք է պահանջվում, դիմացինին փոխելու համար շատ ծոմապահություն ու պահք է պահանջվում։ Այս ամենը, որ դու անում ես զրկանքներ կրելով, սեփական անձդ ուրանալով, սկսում ես դու փոխվել, դու դառնում ես ավելի խոնարհ մարդ, դու դառնում ես ավելի ուրիշ տեսակի մարդ։ Արդյունքում քո ուրիշ տեսակը, այդ քո ուրիշ ձևի վերաբերմունքը, սկսում են նաև ազդել դրական կերպով դիմացինի վրա, և այս ամենի վրա նաև Աստուծո շնորը։ Դու դառնում ես ավելի խոնար, Աստված ավելի է լսում քո աղոթքները, քո աղոթքների բարերն են փոխվում արդեն, քո զրկանքները գնահատվում են, չէ՞ որ Հիսուսն ասեց, ով որ ուզում է ինձ հետևի, թող վերցնի իր խաչը, թող ուրանա սեփական անձը, իսկ սեփական անձը ուրանալը նշանակում է զրկանք կրել։ Ուրեմն ինչ անել, երբ քո բարեկամը չար սովորություն ունի ու դու չգիտես ինչպես փոխել։ Նաև տեսեք, թե Տեր Հիսուսն ինչ է ասում։ Տերն ասում է. «Կեղծավոր, նախանիր քո աչքից այդ գերանը, և ապա հստակ կտեսնես քո եղբոր աչքից շուղը հանելու համար»։ Ավետարանես Մաթևոսի գլուխ 7 համար 5։ Ուրեմն տեսնում եք, կարևոր պայման կա Աստծո կողմից. մինչև դու չփոխվես, չես կարող որևէ մեկին փոխել։ Մինչև դու աչքիդ միջից այդ գերանը չհանես, չես կարող որևէ մեկի աչքի շուղը հանել։ Հակառակ դեպքում քո արածը կեղծավորություն է, որովհետև դու քո սխալները չես տեսնում, դու քո մեղքերը չես տեսնում, դու քո բացթողումները չես տեսնում, դու քեզ տեսնում ես որպես լավը, և ամեն ինչի մեջ մեղադրում ես դիմացինին։ Այդպես չի լինում։ Հետևաբար, եթե ուզում եք ձեր բարեկամներին դեպի լավը փոխել, նախ և առաջ դուք պետք է սուրտ դառնաք, ամեն մեկս պետք է սուրտ դառնանք, սիրելի բարեկամներ, ուրիշ ճանապարհ չկա։ Եթե այս ձայնագրությունը ձեզ օգտակար եղավ, խնդրում եմ բաժանորդագրվեք այս էջին և ապա սեղմեք փոքրիկ զանգակի վրա, որպեսզի տեղեկացվեք առաջիկա հոգևոր զրույցների մասին։ Խնդրում եմ նաև օգնեք ավետարանը ավելի շատ մարդկանց հասցնենք։ Մեր ազգում այսօր շատ մեծ կարիք կա, որպեսզի ավետարանը և ուղղափառ հավատքը ավելի ու ավելի շատ մարդկանց հասնի։ Ես այս ձայնագրության բնութագրի և կոմենտների բաժնում հղում կթողնեմ, որտեղ եթե կամենակ կարող եք փոքրիկ նվիրատվություն կատարել, դա կօգնի, որ ավետարանն ավելի շատ մարդկանց հասցնենք և ավելի շատ նմանատիպ ձայնագրություններ պատրաստենք հոգևոր կյանքի մասին տարբեր թեմաներով։ Եվ եթե դուք էլ ցանկություն եք որոշ թեմաների մասին լսել, գրեք կոմենտների բաժնում, ես տիրոջ ողորմությամբ կփորձեմ դրանց անդրադառնալ։ Սիրելի բարեկամ, միշտ հիշեք, մինչև դու չփոխվես, չես կարող դիմացինին փոխել։ Աստված ձեզ օրհնի և բարի օր բոլորիդ։